Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում է Անտապանն է։ Եվ այժմ մենք զրուցել ենք Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ սոցիոլոգ վերլուծաբան Պարոն Կարեն Սարգսյանի հետ։ Ողջույն պարոն Սարգսյան։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերը։ Փարաքար համայնքի ղեկավարի սպանության գործով կան նորություններ, բոլորս հետևում ենք, գիտենք, ծանր վիրավորում ստացած անձը եկել էր 3 գիտակցության եւ հասցրել էին հարցաքննել, այսօր էլ արդեն հայտարարեցին, որ երևի հարցաքննության արդյունքում ինչ որ ձեռք բերված նյութերի հիման վրա կա ձերբակալված։ Ընդհանուր առմամբ ինչ եք կարծում այս ամենի մասին եւ ինչ զարգացումներ կարող են լինել, բոլորը հետևում են, բոլորը անհանգիստ են։ Ինչ է կատարվում Հայաստանում, այդտեղից սկսենք, հետո զարգացումների մասին։ Դե սա իրականում նախ եւ առաջ պետք է ասեմ, որ սա շատ վտանգավոր եւ շատ վատ իրադարձություն էր եւ մեծ հաշվով խոսքը գնում է նրա մասին, որ հասարակությունը ստացավ այն ահազանգը, որը երևի թե կարիք չկար արդեն, որ տարբեր սոուսների, դրոշների կամ ձևակերպումների տակ նախկինների վերադարձը ինչ ապագա է բերելու Հայաստանին, հա։ Այսինքն մենք հիշում ենք այդ պատմությունը, Փարաքարի, որ Փարաքար մեծ համայնքի մասին է խոշորացված համայնքի, որ հիմնականում պայքարը գնում էր ոնց որ ԿՊ-ի եւ ընդհանրացված հզորացված նախկինների, որոնք միավորվել էին, եւ ցավոք սրտի մենք ստացանք այն ինչ ստացանք, այսինքն քաղաքական ուժ որպես եկած կուսակցությունը ինքը իրենով բերեց հին կոնֆլիկտներ, նոր կոնֆլիկտներ, ակնհայտ է, որ քաղաքական չի այս իրադարձությունը, հա, ինքը կրիմինալ է։ Սա շատ վատ մեսիջ է, ու իրենց համար հիմնական։ Եվ հասարակության համար ուղղակի ահազանգ է, որ ոչ մի դեպքում, ոչ մի պարագայում, ոչ մի սոուսի տակ, ոչ մի դրոշի եւ անվանման տակ նախկիններին իշխանության բերել չի կարելի։ Նույնիսկ եթե ձեզ Նիկոլ Փաշինյանը շատ դուր չի գալիս։ Սա ասենց, ինչ վերաբերվում է, թե ինչա կատարվում Հայաստանում կատարվում է այն, որ գործող իշխանությունները հեղափոխությունից 7 տարի հետո չկարողացան ապահովեն այնպիսի մի իրավիճակ քաղաքական, որ նախկիններին զրկեն հնարավորությունից իշխանություն գալու, այսինքն հասարակության հետ աշխատանքը զրոյական մակարդակի վրա է դրված, հիշենք վարչապետի հայտարարությունները նրա մասին, որ եթե դուրներդ չի գալի հեղափոխություն արեք, այսինքն ամբողջությամբ փոխելով այդ քաղաքական պայքարի ոնց որ ասած եռալու աստիճանը, քաղաքական պայքարի բովանդակությունը փոխելով նրան, որ եթե դες դուր չի գալի, ապա դուք պետք է հեղափոխություն անեք, չկա տարբերակ, որ դուք պետիցիա ստեղծեք, ստորագրահավաք արեք, մենք չենք անի այլևս, դուրս եկեք փողոց, մեզ նամակ գրեք, եկեք մեզ դիմեք, բացատրեք, որ դա լավ չի, մենք չենք անի, հա, այդ գոյություն չունի, այդ բացառապես նրան, դուրներ չի գալի, հեղափոխություն արեք, այսինքն դա պրովոկացիա էր, թե սարկազմ էր, չէ, դա ոչ սարկազմ էր, ոչ պրովոկացիա, վիրավորանք էր, դա ինչ էր, այդ որ դուք նշում եք, դա այն էր, ինչի մասին բազմիցս ասել եմ, որ ինքը իրենով քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը եւ Նիկոլ Փաշինյանը նախկինը բովանդակությամբ ինքը իր պատկերացրած աշխարհը դա է, ինչի համար եմ ասում, որ այդ Արմենի ասած համակիրների տերարիումը պետքա փակենք եւ թողենք բան վաղուց եմ առաջարկել, մինչև ուկրաինական պատերազմի սկիզբը եղած կուսակցությունները եւ այդ ամբողջ քաղաքական դաշտը պետքա կոնսերվացվի եւ գնա արխիվ պատմական։ Այլևս իրենք չպետք է Հայաստանում որևիցե լուրջ դերակատարում ունենան, որովհետեւ իրանք նախկին են, իրանք այն ժամանակներից են, որ արծելուծվում մասմանություններով, որ եթե դուրները չի գալի հեղափոխություն արեք։ Այսինքն դուր չի գալի սպանիչ, հա։ Դե հեղափոխություն արա, որն է հավանականությունը, որ հեղափոխությունը, մյուս հեղափոխությունը, որը Նիկոլ Փաշինյանը առաջարկում է անել, կլինի առանց որևիցե կոտրված ցուցափեղկի կամ մի կաթիլ արունի։
Շատ ցածր է դրա եւ դրա իրականում այդ հեղափոխության այդ թավշյա հեղափոխության արկայությունը դա մեր ցանկությունն էր, մարդկանց ցանկությունն էր նախկիններից բրցնել։ Այդ այնպես չէր որ ասենք դա Եվ չհաջողվեց բրցնել, հա, փաստորեն։ Չէ, հաջողվեց, բայց իրականում տեսեք հեղափոխության իմաստը որն է որ եղած էլիտաների մեջ մի կտորած մասը այսպես այլևս չի կարելի, որպեսզի ինքը ձեռք բերի ավելի շատ հեղինակություն կամ ինքը հասկանում է, որ մարդիկ ում իրանք կոչված են ներկայացնելու ազգային ժողովում կամ արտաքին աշխարհում, այլևս չեն տեղավորվում այս մոդելի մեջ, կառավարման մոդելի ներքին եւ արտաքին մոդելը պետքա փոխվի։ Իրանք անում են այդ փոփոխությունը, առաջնորդում են, բայց եղած էլիտաների մեջ առաջնորդում են այդ փոփոխությունը։ Հետևաբար, երբ որ դու առաջնորդեցիր, փոփոխությունը սկսեցիր, մոդելը սկսեցիր փոխել, այն պահից, որ մոդելի փոփոխությունը դառնում է անհամատեղելի այն նախկինի հետ, դու պետքա դուրս գաս դրանից։ Ինչա հեղափոխությունը խժորում իր զավակներին, որովհետև ինչ որ մի պահ, այդ դու որ արեցիր հեղափոխությունը, դու ամբողջ էներգիան դնում ես փոփոխելու վրա, մի պահ քո էներգիան սպառվում է։ Դու ունես երկու տարբերակը տեղից, ու երկու ամենամեծ հավանական։ Դու ասում ես շնորհակալություն, ստեսություն, չգիտեմ, Վացլավ Հավել օրինակ, հա, այն ինչ որ ամենապայծառ տենց օրինակներից մեկը, որ դու ուղղակի եղավ շնորհակալություն, պարտվեցին կամ ասենք վերջ։ Մենք տալիս ենք ուրիշին, մենք ապահովում ենք, որ նախկինները չլինեն, բայց դու էլ հետը պետք է գնաս։ Դա տենց է կանոնը։ Կանոնը դա է, դու պետքա թույլ չտաս, որ նախկինները, այսինքն այդ բալաստը նորից այդ խարիսխը քեզ հետ քաշի, երկիրը հասարակությունը հետ քաշի, բայց դրա գինը քո քաղաքական կյանքն է։ Դու պետքա դրանով, ոնց որ դու պետքա փակես քո մարմնով, քեզ վրա պետքա հարվածը վերցնես ու դուրս գաս, զրոյացնես, միայն դա է տարբերակը, որ կյանքը շարունակվում է, բայց մենք տեսնում ենք լրիվ հակառակը։ Հիմա տեսեք, ամենապայծառ օրինակներից մեկը, որը մարդկանց հիմա հանդիպումներ ենք անում այս պլատֆորմով, մենք տենց շատ պարզ մատների վրա ներկայացնում ենք, մարդկանց սկսում են հասկանալ, ինչ է անում Նիկոլ Փաշինյանը հիմա շինարարության ոլորտում։ Ենթակառուցվածքներ, հա, դպրոցներ, մանկապարտեզներ, ճանապարհներ եւ համերգներ մարզերում։ Դա իր ամենօրյա բանի մեջ, դա կա ամեն օր, ամեն շաբաթ գոնե մի հատ նման բան անում է։ Ոչինչ չի հիշեցնում հանրապետականները ընտրություններից առաջ։ Լրիվ նույն բանն է։ Ուղղակի նրանք անում էին վերջի 60 օրը, Նիկոլ անում է վերջի մի ամիս, մի տարի։ Ինչ տարբերություն։ Նրանք էլ էին ասֆալտ գցում, դպրոց սարքում, մանկապարտեզներ, ուղղակի ընտրություններից մի քիչ առաջ, որ չհասցնեն մոռանալ։ Ոչ մի ուրիշ բան չկա։ Մոդելն է պահպանվել, հենց այդ է, որ եթե իշխող կուսակցությունը պատրաստվում է իրոք հեղափոխությունը հասցնել տրամաբանական ավարտին, ինքը պետքա դադարի քաղաքական դաշտը մաքրելը։ Այն առումով, որ իրան հակասող, ոչ թե իրան հարմար ընդդիմություն պահի, իսկ հիմա Նիկոլը ինչ որ անում է, ԿՊ-ն պահում է իրան հարմար ընդդիմություն, որը ինքը արդեն 2 անգամ հաղթել է, 2 առնվազն։ Ընդդիմություն, որը, ասենք, չգիտեմ, կրիմինալ գործողություններ է անում, երբ որ գալիս է իշխանության, փառակարում ինչ որ կատարվել է, դա ինչ որ դա պարզա չէ քաղաքական չի։ Նենց չի որ ասել են բան, ազատություն Անջելա Դեվիսին, երբ որ դա արել է։ Ցավում եմ իհարկե, մարդ է մահացել, բայց հասկանում եք, չէ՞ որ այդ կրիմինալի հիմքը հիմա չի, ոչ էլ 3-ա, ոչ էլ 18 թվից հետո է։ Դա հինը։ Այսինքն, երբ մենք խոսում ենք փոփոխությունների մասին, հեղափոխական են էլ։ Մենք այդ հեղափոխական փոփոխությունների ավարտը չենք տեսել։ Մենք բան ենք, ինչ որ կոչվում է կես դիրք։ Ոնց որ սկսել են ու չեն դուրս գալիս դրանից։ Դրա համար է այս խնդրը։ Շարունակություն։ Շարունակությունը հետևյալն է, հասարակությունը փառկաստու, ինձ թվում է կգիտակցեն, զգալի մասը կգիտակցի, որ նախկիններին ուղղակի տեղ տալ չի կարելի, ոչ մի դեպքում, որ սա է լինելու։ Սա է լինելու, իրար սպանելու։
ու ոչ մեկ չի կարողանա բանան։ Դե ձեզ Դե, հակաճառենք, ասեն իրար սպանելու են, բայց դա ներկայիս իշխանությունների օրոք է, շատերն էլ մեղադրում են ներկայիս իշխանություններին այդ ամենի մեջ, կասեն դուք ինչու եք էլի նորից նախկինների վրա ուղում սլաքը, եթե այս պարագայում Նիկոլ Փաշինյանի կառավարության օրոք է արվել դա։ Հա ինչ տարբերություն նրանց օրոք էլ էր արվում։ Ես ընդհանրապես ասում եմ, որ նույնն է։ Նույնն է։ Ահա։ Այսինքն, եթե Նիկոլ Փաշինյանը հիմա, այն ինչ որ հիմա կատարվում է, եթե շարունակի խոսել նրա մասին, որ դու ներ չի գալ եկեք հեղափոխություն արեք, եկեք էս արեք, այսինքն դու հնարավորություն չես տալի ժողովրդավարական մեխանիզմները աշխատեն։ Հեղափոխությունն էլ ջարդվելու է երևի, թե Խնդիրը ինչ է լինելու, առաջարկվող սահմանադրական մեխանիզմներից դուրս է դա։ Այո։ Սահմանադրության մեջ չկա կետ, որ դու կարող ես հեղափոխություն անել։ Սահմանադրության մեջ կա կետ, որ դու ներկայացրած ես, մարդն է, անձն է ամենակարևորը, որ անձի կարծիքը պետք է հաշվի առնվի, որ էս կետը ուսում հեղափոխություն, ինչի համար հեղափոխություն անում։ Որն է հիմնավորումը, նույնիսկ այն չի, որն է հիմնավորումը, որ Նիկոլ Փաշինյանն ասում է, որն է հիմնավորումը, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը դրանից հետո շարունակում է պահել Նիկոլ Փաշինյանին որպես կուսակցության ղեկավար, գիտեք, նույնը, որը որ ցանկացած հետ խորհրդային բանում գործողն է, որտեվ իրանց ոչ դա պետք։ Առաջնորդ։ Գաղափար չկա, գաղափարախոսություն չկա, արժեքային համակարգ չկա։ Դասական պուտինիզմ, դասական տրամպիզմ։ Կա Պուտինը, կա Ռուսաստանը, չկա Պուտինը, չկա Ռուսաստանը։ Կա Նիկոլը, չկա ԿՓ-ն, չկա Նիկոլը, չկա ԿՓ-ն։ Բայց գոնե կան Փաշինյանը Հայաստանի հետ չէ կարող, չէ՞ համեմատել, ասում կա Պուտինը, կա Ռուսաստանը։ Հա, ես չեմ կարող։ Այդ բանաձևը Ես չեմ կարող։ ԿՊ-ն այդպես է տեսնում։ Ну, բա ոնց կարա։ Նիկոլի վրա է ամբողջ Փաշինյանի վրա է ամբողջ այդ խաղաղությունը։ Ոնց կարելի է դա դիմանալ։ Ոնց կարա լինի նիստ, որ կուսակցությունում ոչ մեկ վեր չկանա, չասի հարգելի ՎԺԴ առաջնորդ։ Դու խոսում ես, մեզ ծնողապիղծ հայոյանք են տալիս, էլ մի խոսա։ Մի խոսա։ Ասես դուք հերոս եք, որ դիմանում եք այդ հայոյանքներին։ Չէ, դուք հերոս եք, որ դիմանում եք, գնա մերի արի սիրեմ, այդ բոլոր բաները, որ էլի նեկրամանտ բաներ, զոհվածներ, փառք, կեցե, ժողովուրդ ախր տենց չի, անցել ենք մի անգամ։ Ոնց է ճեղքվում այդ շղթան, այդ պատնեշը։ Այդ պատնեշը չի ճեղքվում, մինչև հասարակությունը չի գիտակցում, որ օքեյ, մենք բոլորս չենք ուզում, որ նախկինները վերադառնան։ Մենք բոլորս չենք ուզում, որ նախկինների այդ ցիկլի մեջ, այդ ցիրկի ձիու պես սկսենք այդ կրկեսի կլորով վազենք, չէ՞, Հայաստանը վարի գնա տենց։ Դրա համար պետքա, որ բոլոր նախկինները գնան իրանց մնան տերարիումի մեջ։ Մենք առավելագույնը կրանք դրսից նայենք։ Մենք ով է։ Հայ ազգը, հասարակությունը։ Այն մարդիկ, ովքեր ուզում են նորմալ ապրեն, ովքեր չեն ուզում մշտական նյարդայնացած ճառերի մեջ ամեն օր արթնանալով, չգիտեմ, 5 բաներով հավասարումներ լուծել, 5 անհայտով հավասարություններ։ Ինքնուրույն չեն գնա մեկուսանա, ճիշտ է։ Չէ, ընտրություններ կան դրա համար։ Ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի խոսքը հեղափոխության մասին չի։ Ամենակարևորը մարդիկ չվախեն այդ փոփոխությունը գնան, որտեվ եթե հիմա մնան կոմֆորտի զոնայում վախենան չանեն, վաղը չմիսօրը իրանց երեխեքը տասնյակներով մնալու են պոստերում մեռած, որովհետև այնինչ Նիկոլ Փաշինյանը անում է, դա խաղաղություն չի, որովհետև ամբողջ աշխարհը պատրաստվում է պատերազմի, եւ ինչ որ մի պահ շատ կարճ վիճակով կարա լինի պատերազմ։ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականությունը, տնտեսության զարգացումը, ռազմաարդյունաբերության զարգացումը եւ բանակին տրամադրվող միջոցները, բանակի հզորացմանը ուղղված բավարար չեն դիմադրելու հնարավոր հավանական շատ լուրջ մեծ հավանականություն ունեցող փոքր եւ մեծ կոնֆլիկտների։ Ոքի չեն համապատասխանում։
Նիկոլ Փաշինյանի առաջարկած քաղաքականությունը չի համապատասխանում 21-րդ դարի առաջի քառորդից հետո, երկրորդ քառորդ արդեն ընթացող միջավայրին, միջավայրը կոնֆլիկտային է, միջավայրը ենթադրում է մեծ պատերազմ։ Նույնիսկ եթե նա չլինի այդ մեծ պատերազմը, իր հավանականությունը այնքան մեծ է եւ համեմատության գլոբալ խաղաղության այնքան մեծ է, որ դրա մասին էլ չենք է խոսում։ Տեսեք, պարզ բացատրում եմ, Թուրքիայում ճգնաժամ է եւ Էրդողանը գալիս է իր կյանքի ավարտին, թե որպես քաղաքական կուսակցություն ԱԿ պարտի, թե որպես Ռեջեփ Էրդողան, որից հետո մեծ հավանականություն կա, որ անկայունության փուլ ալ մտնելու Թուրքիան։ Իրանը անկայունության փուլը ամեն օր իր համար ստեղծում է Իսրայելը։ Իսրայելը ինքը իրանով անկայունությունը ամբողջ տարածաշրջանում եւ լինելով Ադրբեջանի հետ ռազմավարական կապի մեջ ավտոմատ կերպով մեր երկու սահմանը Իսրայելը ընդդեմ Իրանի եւ Իսրայելը Ադրբեջանի հետ միասին մեր սահմաններին ստեղծում է ահռելի անկայունություն։ Ահռելի Թուրքիան իր հերթին անկայունություն։ Վրացական ռեժիմը Բիզդինա Իվանիշվիլի անկայուն է։ Մարդիկ փողոցներում են մեզ մոտ ԶԼՄ-ները չեն խոսում, ասենք, չգիտեմ, Նիկոլը շնորհավորում է սրան նրան այնտեղ Վրաստանի կառավարությունը հոյակապա որ շնորհավորում է, շատ լավ է, բայց այդ երկիրը անկայուն է։ Այդ երկիրը կանգնած է հեղաշրջման բանի։ Ադրբեջանը ինքը իրենով Եվս անկայուն է, որովհետև գոյություն ունի երկու կլան կամ արդեն միաձուլված կլան, որը կառավարում բանա սուլտանատը։ Սուլտանատը, որի հիմքում ընկած է հայատյացությունը։ Այսինքն պետք է հասկանալ, որ ցանկացած պարագայում որը բան հույս դնել մարդու վրա, ով պնդում է, որ Կամբոջայի եւ Ալբանիայի միջև պատերազմը կանգնացրել, ինձ թվում է մի քիչ հիմարություն է։ Արդեն եկեք բաց ասենք, հա։ Ուղղակի դեմենցիայի մեջ ինչ-որ բիձա է, որը չի հասկանում ինչ է խոսում ընդհանրապես, ու իրան միևնույն է։ Ուղղակի միևնույն է այդ ման, ինքը ասում է Կամբոջայի եւ Ալբանիայի միջև պատերազմը, շնորհակալություն, մենք ինչ կապ ունենք այդ։ Ասում են իրենով չի պայմանավորվում արտաքին քաղաքականությունը Բայց Միացյալ Նահանգների, այլ Միացյալ Նահանգների պետդեպ կա։ Պետդեպ չկա արդեն, լուծարել են։ Ինչ է անում մագաների խումբը Ամերիկայում, ինքը անում է այն, ինչ անում էր Պուտինը 2000-ականների սկզբին։ Ինքը իրականացնում է սողացող տոտալիտար հեղաշրջում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ինստիտուտները չեն դիմանում եւ չեն դիմադրում։ Բանը հասել է նրան, որ մասնավոր հեռուստաալիքների առանձին վերցրած late night show, ասենք ինչ երեկոյան շոուների աշխատանքից հեռացնում են։ Եթերները հանում են, որ Տրամփին դուր չի գալ։ Դա Բանդուստան է։ Ասենք այտենց բան կարող լիներ Ռուանդայում ցեղասպանությունից առաջ։ Այդ ասենք ինչ, կենտրոնական աֆրիկական հանրապետություն։ Եվ հետ գանք բուն սկզբից, որ դուք սկսեցիք նկարագրել այդ մեզ շրջապատող աշխարհը, որ ոչ միայն վտանգահարույց է, պոտենցիալ վտանգ է, դու ներկայացրեցիք եւ Իրանը, եւ Թուրքիան, եւ Ադրբեջանը, Իսրայելով, Թուրքիա պոտենցիալ վտանգի մեջ ենք, եւ Հայաստանը չի գիտակցում այդ վտանգը, կարծում է կղզի է դիլետանտության ոչ, այսպես կղզին ամբողջը քանդվելու է եւ Հայաստանը այսպես կղզի մնալու է խաղաղության մեջ կայուն։ Ես դրան կհավատայի, եթե Նիկոլ Փաշինյանը չասեր, որ ես չեմ հասկանում այդ, որ ասում եք ուժեղ բանակ, ումից ուժեղ բանակ։ Այսինքն խոսքը դիլետանտության մասին է։ Խոսքը նրա մասին է, որ երկրի ղեկավարը որը երկու պատերազմի մեջով երկիրը անցկացրել է խայտառակ ձևի իրականում տենց է դուրս գալիս հիմքը հիմա ենք տեսնում երկու պատերազմ անց ինքը տենց բանա չի հասկանում բանակը որքան ուժեղ պետք է լինի եւ ընդհանրապես բանակի նշանակությունը չի հասկանում Ինչ բան է ուժեղ բանակը եթե հասկացվի արդեն ումից է ուժեղ բանակը նշանակում Ինչ բան է ուժեղ բանակ քո բանակի կողմից պոտենցիալ հակառակորդին հասցված վնասը
համեմատությամբ այն օգուտի, որ ինքը կարա ստանա, ասենք տասնյակներով ավելա։ Եթե ինքը օրինակ ուկրաինական բանակը, եթե ուկրաինական բանակը Ռուսաստանին 300 մետր խորանալու համար, ասենք, չգիտեմ, հաշիվան ներկայացնում 800-ից 500 800-ից 1500 մարդու կյանք, 4 հատ տանկ ու 2 հատ հրետանի, ինչ որ մի պահի դու հասկանում ես, որ դու այդ 800 մետրներ էլ չես կարա վերցնես, պետք է նստես պայմանավորվես։ Խոսքը դրա մասին։ Այսինքն բանակի ֆունկցիան այդ ինչի որ Նիկոլը պատկերացնում է այդ ձիերով բան այրուձին պետքա վեր կանա, բան սրերը հանի, տենց վազվզի այնտեղ, բան մարդը երկրի ղեկավարը չգիտի բանակը ինչի համար։ Տեղյակ չի բանակը ինչի համար է։ 8-րդ տարին է գնում է կառավարման։ 8-րդ տարին է ինքը չի հասկանում բանակը ինչի համար է։ Պարոն Սարգսյան, խոսենք 4-րդ հանրապետության մասին, որովհետև այդ նույն բանակի թեման, անգամ եթե ինքը ամեն ինչ Փաշինյանը վերադասավորի, եթե նա վստահ է, որ 26 թվականին վերընտրվելու է եւ շարունակելու է եւ կառուցելու է 4-րդ հանրապետություն, ապա էլի բանակի հարց լինելու է, չգիտեմ, ինչ է վերակառուցելու, դա էլ եմ ուզում հարցնել, ինչպիսին պետք է լինի այդ 4-րդ հանրապետությունը, ինչին է պետք Նիկոլ Փաշինյանին հայտարարել 4-րդ հանրապետություն եւ այնուամենայնիվ նորից բանակի հարցը ինչ էլ փոխվի, բանակի հարցը մնալու է այսպես նույնը, չէ՞։ Խնդիրը նրանում է, որ բանակ պետք է ունենա 4-րդ այսօրվա հանրապետությունը։ բանում, ես չգիտեմ Նիկոլ Փաշինյանի պլաներում Դա եմ հարցնում։ կարող է տենց Մանդելայի տակա մնացել ու տենց որոշել է, որ բանակ պետք չլինի։ Հարցը դա չի, հարցը նրանում է, որ 4-րդ հանրապետության անցման ժամանակահատվածը շատ անհաջող է ընտրվել։ Իմաստ չեմ տեսնում, դե որովհետև հիմա այս պահին, երբ իրականացվում է այդ տեխնոլոգիական հերթական հեղափոխությունը եւ հերթական անգամ մարդկությունը նոր արտադրամիջոցների շնորհիվ նոր փուլի է դուրս գալիս, դու դեռ չգիտես ինչ է լինելու։ Այսինքն դու չգիտես այդ տեխնոլոգիական զարգացումը ուր է բան, կարող է բլոկչեյնի տեխնոլոգիան գալիս է նրան, բերում է նրան, որ չգիտեմ, օրինակ անձնագրերի հետ կապված այլևս խնդիրները տեղափոխվում են տեխնոլոգիական դաշտ, ոչ թե բան, մինչև հիմա մարդիկ չեն կարողանում այս կենսաչափական անձնագրեր տրամադրել։ Չգիտեմ, պետությունը, չէ, ինչքան ժամանակ է չկա։ Հարցը։ Հիմա կարող է ժամանակի հետ կապված, ասենք, չգիտեմ, արհեստական բանականության կիրառումը նույն Հայաստանի կամ Տրամպի Հայաստանի, Ալբանիայում այդ որ նախարար մցրեցին, որը արհեստական բանականությունը, ինչ նախնդիր է դրա, որ նախնդիր, իրավական հիմք չկա, բայց արդյոք դա աշխատող է, արդյոք պետք է աշխատի, արդյոք պետք է լինի, թե ոչ, այս ամեն ինչը պետք է նոր սահմանադրություն լինի, որտեղ է սահմանափակում, այսինքն պետք է տեխնոլոգիական այդ անցման ընդ որում Այսինքն դու կոնցեպտուալ եք տեսնում։ Բա երբ որ դու նոր հանրապետություն ես սարքում, ոչ թե միայն հերթականությունը թվերի։ Ինչ իմաստ ունի փոխել։ Փոխելը իմաստ ունի, երբ որ քեզ մոտ տեխնոլոգիան նենց է զարգանում, որ ասենք արտադրամիջոցներ, կենսագործունեություն, կյանքի որակ, այդ ամեն ինչը փոփոխվել է։ Հիմա հարց, պետք է արդյոք թույլ տրվի արհեստական բանականությամբ բժշկական ախտորոշման գործողությունները պետքա թույլատրվեն թե ոչ։ Արդյոք պետքա թույլատրվեն բաներ, միջազգային կորպորացիաների մակարդակով անձնական տվյալների փոփոխություն, ընդհանրացում։ Այսինքն Հայաստանը հավաքի այդ տվյալները, չգիտեմ, Նովարտիսի հետ կնքի պայմանագիր եւ Նովարտիսին, ասենք, հրավիրելով Հայաստան, թույլ տա, որ նրանք վերցնեն Հայաստանի հիվանդների բազան եւ այդ արդյոք սա պետք է լինի, դες ամեն ինչը պետք է սահմանադրության մեջ լինի։ Այսինքն 4-րդ հանրապետությունը Նիկոլ Փաշինյանը օգտագործում է իր սեփական հետույքը իր սեփական աթոռի մեջ պահելու են։ Ինչպես Յայլեն է պահելու։ Դե իրեն կապում իրար։ Ինչպես է պահելու դրան։ Ինքը իրան ուզում է մեծարի եւ իր կողմնակիցները ուզում են իրան մեծարեն։ Բայց խոսքը նրա մասին է, որ ինքը անգրագետ է, ну, в смысле, ոչ թե գրել կարդալ գիտի, լավ էլ գրում կարդում է։ Բայց զիմաստությունը վսխրատ չի ճանաչում։ Այդ ամբողջ հարցը փոփոխությունը
կյանքը փոխվում է ոչ թե 4-րդ հանրապետություն հայտարարել մենակ նրա համար որ սահմանադրություն պետք է նոր սահմանադրություն փոխես հա ճիշտ է ասում ինքը 20 թվականը բացել էր սահմանադրական փոփոխությունները 92 թվականի այդ այոն որ գողացել էր եթե հիշում եք լոգոն որ գողացել էին նորից դրել էին այդ ու որոշ մարդիկ ովքեր մենք կոչում էինք սազանդար դեռևս Արմենիայի այդ ժամանակ իրանք վազվզում էին հետը հարց չկանգած էին Հայաստանով մեկ սաղտեղ կովիդ էր ասում էինք փագեք երկիրը բան արեք բայց իրանք վազվզում էին հեղափոխություն էին լավ ասենք արեցի ասել ես հարց չկա հիմա Ալիևը պահանջում է որ դու փոխես այդ հղումը անես ասել եմ չէ որ դա անիմաստ է ձեր եթերում եմ ասել լրիվ անիմաստ է որովհետև այդ բանի հռչակագրի հիման վրա մեր անկախությունը ճանաչել են մենք սահմանադրությունը ընդունել ենք 95 թվականին հռչակագիրը 90 այսինքն մեզ ճանաչել 93 թվականի դրությամբ մեզ արդեն հիմնական ծավալը երկրների ճանաչել էր մնացել են հա այդ երկրորդն էր Թուրքիան այդ թվում ասենք մնացել էին Վանուատուները դե առանց իրանց մի կերպ յոլա կգնանք տարբերակով հիմա այսինքն դա պոնտ է դա աբսուրդ է Թուրքիան մեզ այդ հռչակագրով ճանաչել է եղբայր Արարատով Մասիսով մեր բանով Ղարաբաղ շարժումով ՀՀՇ-ով այդ ամեն ինչով Թուրքիան ճանաչել է Եվ հռչակագրի 7-րդ կետով հռչակագրի բոլոր կետերով 87-րդ կետը ընդերքիներ վերաբերում կետերից մեկով որտեղ ցեղասպանության այո որովհետև բոլոր կետերով ճանաչել էին մեզ հիմա ինչ որ բան են անում ասում են սահմանադրությունը փոխի սահմանադրության փոփոխությունը որն է ասենք լավ բոլորը կենտրոնանում են դրա վրա հարց արդյոք այդքան այնքան վատն է պարլամենտական հանրապետությունը որը մենք հիմա ունենք պատասխան ոչ պարլամենտական հանրապետության շնորհիվ ենք մենք կարողացել այդ թավշյա հեղափոխությունը անել եւ կայունություն պահպանել պարտված պատերազմների նախագահականներ կտային կսատկացնեին սա ժողովուրդը հայտնի չէր ինչա կայուն է Պարլամենտ կա, կառավարություն կա, այսինքն կայուն է, կայունություն կա։ Դու խնդիր չունես, չես կարա մի հոգու ոնց որ Սերժ Սարգսյանին կանչես Խորվաթիա, հետո կանչես Մոսկվա ու ինքը պարզվի որ ոչ թե Եվրոասոցիացիումը ստորագրելու բոլորի հետ միասին, այլ գնում է բան։ ԵԱՏՄ, նույն ժամանակ ընդամենը բաներ Մաքսային միություն։ Բայց պատրաստ էր Հայաստանը։ Հայաստանը ավելի լավ դիրքերում էր, քան Մոլդովան եւ բանը Ուկրաինան։ Բայց էլի մեկ մարդու վրա ճնշում գործադրելով Ռուսաստանը ստացավ։ Այո, իսկ հիմա հնարավոր չի դա։ Ու իրանք համոզվեցին, որ հնարավոր չի նոյեմբերի։ Այսինքն եթե Փաշինյանը որոշի խորհրդարանը չի տա իրեն այդ մանը։ Գլուխը քարով կտա։ Պարզա չի որ չի կարա։ Այսինքն խորհրդարանը դեմ կկանգնի։ Պրոցեսը ուրիշ է։ Այնտեղ նախագահի որոշում, Սերժի նախագահական որոշումին դից է։ Հիմա չի կարա, նոյեմբերի 9-ը ստորագրած չէ մարդը։ Եվ ինչ արեց խորհրդարանը։ Ոչ մի բան, բայց խորհրդարանը չարեց, դա էլ չգործեց։ Ինքը իր ստորագրությունը օրենքի ուժ չունի։ Վարչապետի ստորագրությունը օրենքի ուժ չունի, մինչև պարլամենտով չի անցնում, չի քննարկում, այսինքն դմանատիպ գործողությունների խնդիրը նու բանը որն է, եթե ես միշտ ասում եմ, եթե Սերժ Սարգսյանը Պուտինին ասեր, վայ կներես տունը բանը, բանալին մոտը սա հարտուկս չեմ անջատել, տունը հաց պետք է հասցնեմ, սպասի գնամ, հետո կգամ կստորագրեմ այդ քո Մաքսային միությունը, ոչ մի բան չէր լինի։ Քեզ դնում են սենյակում փագում են, ասում են ստորագրի, դու ստորագրում, ու իրականում տենց չի եղել այնտեղ խոսակցություններ կան ռուս օլիգա Ռուսաստանում բնակվող օլիգարխատի մասին, որը ճնշում է գործը Սերժի վրա ու вообще Մոսկվայում չի եղել, բայց ամեն դեպքում ուրիշ տեղ է եղել այդ ճնշումը, Եվրոպայում շատ խնդալու է, բայց ամեն դեպքում ինչ են արել, այդ բանը, process-ը փաստացի հեղաշրջում, որովհետև այդ ժամանակ արդեն դրույթը կար սահմանադրական, որ ինչ որ միտեղ Հայաստանը մտնում է միայն հանրաքվեով։ Իսկ Սերժ Սարգսյանը մցրեց առանց հանրաքվեի, ստորագրեց առանց հանրաքվեի։ Մենք հիմա ԵԱՏՄ-ում ենք սահմանադրության խախտմամբ։ Ռուսները դա լավ գիտեն։ Դրա համար են ուզում սահմանադրությունը փոխեն համել, այն որ դա հիմա ջրվեց գնաց։ Բայց այս պահին այն որ ասում են բան հանրաքվե պետք է անենք, որ մտնենք Եվրոպական միություն կամ բան, ոչ։
Մենք չպետք է ոչ մի հանրաքվե անենք։ Մենք հիմա ԵԱՏՄ-ում ենք Սերժ Սարգսյանի կառավարության շուտ բանի որոշումը, բայց սահմանադրական գործընթացը չի անցել։ Եվ սահմանադրական դատարանը, որը օքեյ է տվել, գալաթար է, այդ սահմանադրական դատարանը, այդ կազմը, որը որ դրան օքեյ էր տվել, Նիկոլ Փաշինյանը ասում էր անցագործ ու տվեց հանեց բոլորին։ Այլ կերպ ասած, կներեք, եթե դուք ասում եք եվրոպական միությունն էլ մենք կարող ենք մտնել առանց հանրաքվեի, նույն ձևով, հա? Դա չի Չէ, մեզ մոտ սահմանադրության մեզ մոտ սենց է, մենք հիմա որ ամբողջ բանից անջատվենք։ Գոյություն ունի ինչ-որ վիրտուալ ավելացված իրականություն, որը կոչվում է ԵԱՏՄ, որը մեր սահմանադրական գործընթացի հետ երրորդ հանրապետության իրավական ողնաշարի հետ գոյություն ունի այնքանով, ինչ-որ պարազիտի պես եկե կպել է։ Բայց պարազիտ է, ինքը բնական մերը չի։ Մենք սահմանադրական համապատասխան գործընթաց չենք անցել, որ Հայաստանը մտցրել ենք ԵԱՏՄ։ Հիմա այս պահին մենք ԵԱՏՄ-ի առջև, Ռուսաստանի առջև, Ղրղստանի առջև, որևէ իրավական պատասխանատվություն, որ դες վատով նայես չունենք, սահմանադրական դատարանը պրոստը ասի սեպտեմբերի 3-ին գալաթ արես, սխալ արել, վերջ, պեչատ կնիկ, всё, հելակստից սահմանադրական գործընթաց չի իրականացվել։ Չի իրականացվել, մենք նորմ ունենք, որ մտնելուց պետք է արվեր հանրաքվե, չի արվել։ Ընդ որում 15 թվականին ընդունված, բայց մինչև էդ էլ է եղել, 2005-ին էլ է եղել։ Այդ նորմը եղել է, այսինքն այն պահին, երբ այդ բոլոր քննարկումները եղել է այդ նորմը։ Դա պետք է լիներ հանրաքվե, բայց Սարգսյանը լավ հասկանում է, չի լինելու դա։ Լավ, Փաշինյանին դուք հիմա բանալի եք, հուշում եք, եթե իր խորհրդականները կամ իրավաբանները չեն նկատել այդ, ասենք, այդ պահը, որ Փաշինյանը եւ 40 ավազակները, ինչպես Արմենը ասում։ Փաշինյանը կուգտվի այդ բանալուց, թե ոչ։ Նորից եմ ասում, Փաշինյանը եւ 40 ավազակները, այդ 40 ընտանիքներն են, ովքեր ԵԱՏՄ-ից եկամուտ ունեն։ Մենք ԵԱՏՄ-ում ենք եւ Ռուսաստանի հետ այսպես կիպ կպած ենք, որտեվ պայմանական 40 ընտանիք կա 40 մեգա դախլչի, սուպեր դախլչիների հավաքածու, ովքեր դրանց գերշահույթ են ստանում։ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի հետ մտերմություն անելուց 1830 թվականից ստացել է մենակ կոտորած ու կորուստ։ Նորից ոչ մեկ չի կարող ուղղակի փաստերով ապացուցել, որ այն պահից որ հայերը որոշել են, որ Ռուսաստանը լավն է, Հայաստանը ինչ-որ ձեռքբերում է ունեցել կամ հայազգը ինչ-որ ձեռքբերում է ունեցել։ Մենք հիմնական տարածքների մնացել ենք 15%-ով, դաժե ավելի փոքր, բնակչությունից ինչքան ենք կոտորվում, մենակ Աստված գիտի։ Այժմ գովազդ հայտարարենք եթերում, եթե դեմ չեք, հետո շարունակենք մեր զրույցը։ Կարևոր ռուսական բան գովազդում չդնենք։ Փաշինյանը Մոսկվայից ուղևորվել է Նյու Յորք, երևի այս պահին արդեն վայրիչք է կատարել իր ինքնաթիռը կամ դեռ ոչ։ Եվ այսպես ինչ էր անում Փաշինյանը ՄԱԿ-ում, ինչ պայմանավորվածություններ ուներ, խոսքը գնում էր ատոմակայանի մասին ի դեպ։ Եվ Նյու Յորքում էլ մասնակցելու է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 80-րդ նստաշրջանին։ Նա նաև ելույթ ունենալու։ Կտեսնենք, թե Մոսկովյան իր այցելության այդ ատոմակայանի հետ կապված ինչի մասին կարող ենք զրուցել, ինչպես կարող ենք ամփոփել այդ այցը եւ այդ պայմանավորվածությունները, հետո կտեսնենք, թե ինչ քաղաքականություն է այժմ վարելու Փաշինյանը այն դեպքում, երբ դուք էլ մատնանշեցիք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի անվանումները չէր հիշում Թրամփը եւ ավելին Փաշինյան եւ Ալիև, որ հարցրեցին Թրամփին, այսպես նախադասությունը կիսատ մնաց, ասացին դուք հանդիպել եք Փաշինյանի եւ Ալիևի հետ, նա ընդհանրապես չհիշեց ովքեր են դրանք, այդ մարդիկ։ Խոսենք այդ մասին գովազդի եթերում։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։
Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան շիփինգ, սենսացիալ ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սանդրոցներ Երևան ուղարկելը $2.99 օթանավով։ Այո, Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ այո, Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Հրասա ծրի է, էլի։ Ժողովուրդ սենսացիա, ծրի է։ Նորթ Հոլիվուդ, Գլենդել։ Ջակփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջակփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Ջակփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ, տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Կարեն Սարգսյանի հետ, Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ։ Եվ այսպես պարոն Սարգսյան Փաշինյանը Մոսկվայում էր, Պուտինի հետ հանդիպում ունեցան, գիշերների իդեպ հանդիպումը, վերջին հանդիպումն էր Պուտինի այդ ատոմային էներգիայի հետ կապված իր ֆորում էր անցկացնում, եւ մենք իմացանք, որ ատոմակայանի Հայաստանի ատոմակայանի աշխատանքը երկարաձգվեց մինչև 36 թվական, եւ աշխատելու է Հայաստանը Ռոսատոմի հետ, եւ Պուտինը ասեց, դե 30% դուք եք ասում, որ Հայաստանի սպառումը էլեկտրաէներգիայի ատոմակայանի շնորհիվ է, Ռոսատոմի շնորհիվ է, դրա համար էլ դուք եկել եք այստեղ։ Եվ հարց այսպիսին, այդ Միացյալ Նահանգների հետ այդ փոխըմբռնման հուշագիրը, որ ստորագրվեց էներգետիկայի հետ կապված կետ կար այնտեղ, այդ երկու թեմաները իրար հետ ինչ որ ձևով առնչվում են, ատոմակայանն ինչեր առնչվում, ինչու այնուամենայնիվ Ռոսատոմի հետ ենք շարունակելու աշխատելը։ Միջուկային էներգիայի հետ կապված այդ ուշագրերում կա, բայց դա ուրիշ թեմա է, դա ամենեն այդ պայմանական մոդուլային կոչված ատոմակայանը, որը որ հենց հետա որ 35 թվականից 36 թվականից նոր պետք է գործի։ Այսինքն այդ ժամկետները երբ համաձայնեցվել, շուտ էր այդ խոսակցությունները, վաղուց գիտեինք որ տենց է, իրանց ամենասկզբից երբ խոսակցությունները դեռևս Բայդենի ադմինիստրացիայի ժամանակ որ սկսել էր 21-22 թվականին, մերոնք այդ պայմանը դրել էին, որ 36-ից հետո, այսինքն Արևմուտքը պատրաստ էր ավելի շուտ անել, բայց ի շնորհիվ Նիկոլ Փաշինյանի յուր փոխվարչապետի Մհեր Գրիգորյանի այդ հարցը սառեցվեց եւ գրվեց սառույցին ու գնաց 36 թվական Հայաստանում մնացման։ Ամեն դեպքում Ռոսատոմի հետ համագործակցելով եւ Ռոսատոմին ինչ-որ բան վճարելով Նիկոլ Փաշինյանը դառնում է մանկապիղծ ռազմական հանցագործությունների անցակից։ Ինչի մասին ես չեմ հոգնելու պնդեմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ամբողջ կազմով յուրաքանչյուր ազգային ժողովի պատգամավոր, ով քվեարկում է Ռուսաստանի հետ համագործակցելու, դառնում է մանկապղծության հանցակից, ռազմական հանցագործության հանցակից եւ դրա համար բոլորին պատասխանատվություն սպասում, անկախ նրանից իրանք դրան ոնց են վերաբերվում, որովհետեւ հասուն մարդ են, ոչ մեկը
մանուկ երեխա չի, ոչ մեկին նենց չի որ խաբել են, բոլորը թիվ 1 հնարավոր այդ դոպուսկ ունեն, գաղտնի փաստաթղթերի եւ այլն, բոլորը կարող են բացել ինտերնետ եւ տեսնել ինչա կատարվում, բոլորի համար պարզավոր բաները գործում են, բարոյական տեսանկյունից իրանք պատասխանատվություն պետք է կրեն դրա համար եւ յուրաքանչյուրի ընտանիքում իրանք որ տունը գալիս են, իրանք երեխաները պետք է ասեն մամ, պապ, բայց դու մանկապղծության հանցակից ես։ Ու այդ պետք է սերունդներով, մնա ազգանուններով, իրանք նկարներով այդ խայտարակությունը պետք է շարունակվի հավերժ իրանք համար։ Բացի ամեն ինչից, այդ նաեւ կոնֆորմիզմն է, տեղավորվել, որ քեզ դավաճանում են, կոտորած են անում, քեզ տեղահանում են, ոչնչացնում են, քեզ երկիրդ վաճառում են, հնարավորինս վնաս են տալի, դու շարունակում ես տեղավորվել դրա հետ եւ արժանապատվությունդ փալասի տեղ դրած գնում նստում ես գիշերով խոսում ես ինչ-որ բանի հետ։ Այդ ինչ վերաբերում է բան, ինչ վերաբերում է այդ Ռոսատոմին հայտնի էր, դա վաղուց գիտեինք, այստեղ ակտիվ էին, վազվզում էին, կաշառք էին բաժանում երևի, որովհետեւ Ռոսատոմը մեծ հաշվով իհարկե պատժամիջոցների տակ չի որպես Ռոսատոմ, բայց Ռոսատոմի սուբկոնտրակտնիկները, ովքեր որ պետք է օրինակ Siemens տուրբինաների բաներ արտադրող է Siemens-ը որպես այդպեսին, որտեղ ատոմակայանը ինքը ինչ է մարդկանց բարություն բան չի, ասենք ուրան չի, որը ուղղակի տալիս է հոսանքին ինքը հոսանքա տալի, ինքը շուտ պրոցեդուրա կա այդ խոսքը վերաբերում է նրան, դա ցիկլ է ոբշ, երում է, ջուրը կարոջ տուրբինա պետք է լինի, որը հոսանքա գեներացնում, այդ տուրբինաները Siemens են, Siemens-ի համար Ռուսաստանը պատժամիջոցների երկիր է, այսինքն Ռուսաստանի հետ ոչ մեկ չի համագործակցել։ Վերջի կոնտրակտը, որը Ռոսատոմը ուներ Եվրոպայում, դա Սլովակիան էր, որը չեղարկվեց 2 ամիս առաջ։ Եվ այդ նույն մեր ռեակտորը ունեցող Ռովնոյում է, եթե չեմ սխալվում։ Ուկրաինայում կա մեր ռեակտորներից, որը վաղուց տրված է ամերիկացիներին։ Եվ այս մեր ատոմակայանի սպասարկումը չտրամադրել Ամերիկայի կողմ, ամերիկյան կողմին, դա ռազմավար։ Էլի 10 տարով խնդիր է չէ, իրանք ինչ-որ մոդեռնիզացում են աշխատում են։ Դա էլ է հանցագործություն։ Էլ չասել։ Իսկ վտանգավոր։ Ինչ վտանգավոր։ Անվտանգությանը, ընդհանրապես Ռոսատոմը սպասարկում է քո Ժողովուրդ, անվտանգությունը նույն Ուկրաինայում կոնենք տեսնում ենք, որ ատոմակայանների անվտանգությունը Ատոմակայանի անվտանգությունը չէ։ Ռուսաստան-Հայաստան փոխհարաբերությունների մասին։ Թքած դրանց վրա ինչն է, ասենք, ինչ սպասում ես 3 տարին մեկ դավաճանում է, մի կտոր քեզանից փոքում տալիս է Թուրքիային կամ ադրբեջանցիներին, այդ դրա վտանգը կամ անվտանգը որն է։ Խնդիրը նրանում է, որ Հայաստանին այն ինչ որ պլանավորը քիչ է։ Հայաստանին 5 գիգավատանոց ատոմակայան է պետք։ Որպեսզի երկարաժամկետ Հայաստանը կարողանա պլանավորի տնտեսության զարգացումը եւ որովհետեւ այս տեխնոլոգիական փոփոխությունը, որ ասում եմ մասնավորապես արհեստական բանականություն եւ այլն, ինքը պահանջում է հոսանք։ Դա մեր հոսանքի աղբյուրը, դա իդեալական հոսանքի աղբյուր է։ Դա հնարավորություն կա, օրինակ մեծ փրթում է, չէ, ասում ակադեմիական քաղաք։ Ասենք քվանտային ֆիզիկայի ոլորտում ուսումնասիրություն անելու համար դու պետք է ունենաս էներգիայի աղբյուր։ Ցանկալի է շատ։ Որովհետև կարող արագացուցիչ ես ուզում կառուցես, կամ մեկ գալիս է կառուցում է քեզ մոտ։ Կամ լազերային տեխնիկայի զարգացման համար, կամ քիմիայի համար, կամ մետաղագործության նուրբ մետաղների մշակման համար։ Օրինակ պարտադիր չի ածուխով լինի հիմա մետաղի մշակում, հա, կարելի է ինդուկցիոն փեչեր կառուցել եւ ասենք չգիտեմ, նույն բանով տիտանը տենց են ստանում։ Այդ դրա համար պետք է շատ հոսանք։ Հայաստանը պետք է գեներացնի այնքան հոսանք, ինչքան պետք է, անգամ 3։ Այսինքն պետք է հիմա, ասենք, չգիտեմ, 4 գիգավատ օրական, մենք պետք է գեներացնենք 12։ Որպեսզի մենք լրիվ արխային լինենք, որ ցանկացած պահի զարգացումը, մի մասը դուրս է գալիս բանի, ավել կարեք վաճառեք։ Այսինքն էներգիան նույնքան ապրանք է, որքան նավթ, նույնիսկ ավելի լավ, որտեղ ասենք այն մշակի խնդիր չկա։ Դու կարող ես տարածաշրջանում դառնաս համար 1։ Բայց դու չես անում, չնայած որ համ Ֆրանսիան եւ ԱՄՆ-ն ընկած են յալվար են այդ անելու։ Ինչու, որտեղ Հայաստանը արդեն ՄԱԳԱՏԵ-ի անդամ։
Եվ խնդիր չկա, բազմաթիվ այդ չեկերը, որը մենք անցել ենք checkpoint-երը, մենք անցել ենք արդեն ուրիշ տեղ, Թուրքիան չի անցել։ Թուրքիան հիմա ակտիվորեն ակույում, մակույուներ է կառուցում, բայց ինքը էլ այնքան ճանապարհ պետք է անցնի։ Իրանը եթե Գերմանիան չսկսեր Գերմանիայի, Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի համատեղ այդ բանը չլիներ Բուշերը, որը որ շախի ժամանակ էր սկսել կառուցվել, որ արագացրած ռեժիմով իրան անցկացրեցին ինքը այդ փաստաթղթերը ձեռն էին կարել իսլամական հեղափոխություն, դրա համար է իր մոտ ակտիվ է եղել։ Շատ ակտիվ սկսել է աշխատել, միանգամից կարողացել աշխատել, բայց քանի տարի տևեց։ 79-ին 81-ին գերմանացիները կոնսերվացրեցին դուրս եկան, 90-ականներից կառուցում էին 2000-ականների վերջ նոր աշխատեց։ Հիմա հարցը նրանում է, որ Հայաստանի նետատում են էներգետիկան պետք է գնալ այնտեղ, որտեղ որ կյանք կարա, ոչ թե որ դա մորդերնա ու մարդիկ։ Դե հիմա գնացին այնտեղ, որտեղ որ գնացին։ Դե ես ասում եմ, այդ մարդիկ ռազմական հանցագործության հանցակից են։ Ֆրանսիան, ավելի վաղ պես Բրիտանիան, Ավստրալիան, Կանադան, Պորտուգալիան ճանաչել են Պաղեստինի պետությունը, հաջորդ թեման ենք բարձրացնում, Իսրայելը ասել է ոչ։ Կամբոջայի եւ Ալբանիայի միջև պատերազմը պահեցինք։ Այդտեղ շատ հետաքրքիր էր, որ 3 անգամ Թրամփը սխալ ասեց եւ 4-րդ անգամ գրվածը ճիշտ ընթերցեց, գրված էր Ադրբեջանի եւ Հայաստանի միջև, բայց նույն օրը իրեն լրագրողը հարցրեց, դա արդեն գրված չէր, հարցրեց բանավոր ներողություն Ալիևի եւ Փաշինյանի հետ դուք հանդիպել եք եւ ուզում եք շարունակել, նա ասեց ովքեր էին դրանք, ում մասին եք խոսում։ Այդ խայտարակությունը։ Բայց Պուտինը եւ Ալիևի եւ Փաշինյանի անունը լավ գիտի, եւ Ադրբեջանի եւ ներողություն Հայաստանի անվանումը։ Պուտինը մի կողմ, Պուտինը ռազմական հանցագործ է, ինքը լավ գիտի ում է ծախը, ում վրա է ծախը։ Հարցը չի, դրա համար պատասխանություն։ Տրամպը դեմենցիայի մեջ է, խայտարակությունը, սա Ամերիկայի համար խայտարակություն։ Նման նախագահ ոչ մեկի մտքով չէր անցնի, չէ՞ որ ժողովրդավարական ամենազոր երկիրը այդպես մառազմի մեջ ընկած նախագահ բան կան։ Սա Ամերիկայի համար խայտարակություն է։ Եվ վախենամ ես լավ չվերջանա։ Հենց այդ որ ասում եմ, որ անկայունությունը եւ բանը գալիս է նրանից, որ Տրամփի պես մեկը նստած է սպիտակ տանը։ Ինքը ամբողջությամբ դուրս է գալիս այդ բանից, ինքը կառուցում է դիլերի վրա, այսինքն ամենահզոր բանակը զբաղված է նրանով, որ Վենեսուելայում նավակներ է տրաքացնում։ Մանկապարտեզ էլ, դա կոչվում է դեմենցիա, մառազմ։ Իրան չի կարելի թույլ տալ բան, ինքը չի հասկանում ինչ անում։ Բայց Թրամփի այսպես ձեռքերում է գուցե այդ թելերը, մեկը Պաղեստինի եւ Իսրայելի հետ դրան է ուզում անդրադառնալ։ Մյուսը Ուկրաինայի եւ Ռուսաստանի։ Քանի որ ինքը մանկամիտ է դարձել, արդեն ամբողջությամբ, հա, նարցիսա ու մանկամիտ։ Այդ Իսրայելի թեման, Պաղեստինի ճանաչումը։ Տեսեք, Պաղեստինը ճանաչվեց 1967 թվականի սահմաններում։ Ես երևի ալիքումս դրանք անդրադառնում ավելի երկար, չնայած ես ու Արմեն Հովհաննիսյան իր ազատարաբլոգում մեծ բան ունեինք, 2, եթե չեմ սխալվում, 1.5 ժամանոց նյութ ունեինք Իսրայել-Պաղեստինյան կոնֆլիկտի մասին։ Պրոբլեմը հետևյալն է, 67 թվականի սահմանները դա նշանակում են, որ Իսրայելը հավերժ լինելու օկուպանտ, ինքը կամ պետքա դուրս գա տեղից, ինչ ինքը չի կարող անել, որովհետև գոյություն չունի Իսրայելում կառավարություն, որը դրան կգնա։ Բայց այս ռումբը դրվեց, վերջացավ։ Ներողություն, դուք ասեք չի կարող անել, չի կարող թե չի ուզում։ Չի կարող։ Ինչու չի կարող։ Չի կարող, որովհետև ենթակառուցվածքները արդեն այնպես է տեսեք, իրականում սահմանը 67 թվականին, եթե չեմ սխալվում, այնտեղ սենց ասեմ, Աշդոդը ու մինչև Բերշևայի բան, Քիփ Բերշևային կապած, ինքը Գազայի հատված էր։ Այսինքն Աշդոդը դա Գազայի հատված է, այն ինչ որ քաղաք է կառուցվել, երկաթգծեր են կառուցվել, ջրատարեր են կառուցվել, ինչ ասես, բան, ուղղակի ճանապարհներ, ռազմական բազաներ, այնտեղ վաղուց են գրավել այդ տարածքները, բայց 67 թվականի սահմանով էլ չասած, որ Երուսաղեմի հարցն այնտեղ կանգնում, արևմտյան ափն է, եւ այդ ամեն ինչը ինքը հիմա այդտեղից որ դուրս գա,
պատկերացրեք 50 տարիվա կառուցվածքը պետք է նորից կառուցվի շատ ավելի նեղ բաներով եւ 67 թվականին խոսակցություն կար այնտեղ իրականում Իսրայելը երկու կտոր ուներ որտեղ բանը 18 կիլոմետր էր սահմանը այդ որ ասում են from the river to the sea Palestine must be free at West Bank-ը այսպես կոչված արևմտյան ափը սահմանը որը որ Պաղեստինի այդ մասն է եւ միջերկրական ծովը 17 կիլոմետր է եղել իրենց մեջ տարբերությունը այդ մի կտորն է 17 անց մնացածը 20-25 ան ինչ չի որ շատ է եւ de facto այդ բանին դուրս գալուն ինքը բերելու է ահավոր մեծ անվտանգային խնդիրների հոգեբանական եւ Իսրայելում մարդ չի մնա կգնա մարդ այս խնդիրը դիտարկենք հետեւյալ տեսանկյունից Ֆրանսիան ասում եմ Մեծ Բրիտանիան Ավստրալիան Կանադան Պորտուգալիան ճանաչել են Պաղեստինի պետությունը Իսրայելի վարչապետը ասել է չի լինելու տենց բան Միացյալ Նահանգները ասում են չի լինելու տենց բան ստացվում է որ Եվրոպան եւ Միացյալ Նահանգները կներեք ստեղ մի անգամից ասեմ որ ձևակերպման հետ համաձայն չէ Տրամպի ադմինիստրացիան դա տարբեր բաներ է կարևոր դիտարկում է այո համեցեք այդ նույն բանն է ինչ որ ասում ենք մի քիչ առաջ էլ ասեցինք Տրամփը այն ինչ որ անում է Տրամփը ասում են միայն Տրամփը չի որոշում պետդեպն է որոշում կա կոնգրես դուք հիմա նույն բանն եք ասում չէ պետդեպ չկա պետդեպը ոչ դուք էլ ասում եք պետդեպ չկա այո գալու պահին դոջը բանի մասկի ստեղծած էր այո ապրիչնիկները պետդեպը եւ բոլոր ինտելեկտի նշույլ ցույց տվող մարդկանց ոչնչացրել հանել են Ինչ վերաբերում է սենատին, գիտեք սենատը շատ հետաքրքիր վիճակ է, օրինակ Վայոմինգ նահանգը 680,000 հոգի է։ Ունի 2 սենատոր։ Կալիֆոռնիան 57 միլիոն է, էլի ունի 2 սենատոր։ Վայոմինգ նահանգը, ասենք ռեդնեկներ են, ասենք մարդիկ ովքեր բաներ այդպես։ Բարոյ դες ինչ կա, ասենք բանը ալումինի գլխարկով են մանգալի միգուցե, հա, այդ Տրամպի կողմնակիցները այտենց որ նայում ես այդ միջին բանը Սաութ Դակոտան բանը այդ միջին նահանգները որտեղ որ Տրամպը ամենամեծ բանն արել որ իրանք հավատում էին որ դեմոկրատները բան չգիտեմ ինչ որ մարդու արուն են խմում չգիտեմ ինչ են անում այդ մասսան է որը որ բան են հակա վակցինավորման այդ վակցինավորման դեմ են եւ այլն Էտեն զանգվածն է, որը baby boom-ի ու այդ բանի արդյունքն է, որոնց ասել են, որ դու կրթություն ստացի, բան ստացի, առավոտ 8-ին կգնաս գործի, 5-ին կգաս տուն, կնստես դիվանոտ վրա, պիվետ կխմես, առավոտ էլի կգնաս, արանքում 2 հատ երեխա ունենաս, լավ է։ Երբ որ փոփոխվեց իրավիճակը, ասենք արտադրության միջոցները փոխվեցին, իրանք դառան ոչ մի բան, ինչի սկզբանե կային։ Այդ American Dream-ը, որը ստեղծվել է, որ այդ բոլորը պետք է բան հիպոթեկով տուն վերցնեն, որ 4 սերունդ այդ գիպսակարտոնի բան բուտկեն 4 սերունդ պետք է դրա փողը տա, բայց 2 սերունդ հետո այդ ուժը բնակելի չի, պետք է նորից վերցնես, նորից պարտքի մեջ մնաս։ Այդ մոդելը, որը կորպորատիվ կառավարման մոդել էր, պետական չէ։ Ինքը լավ է կորպորացիաների գերհարստացման համար, հա, բայց ինքը լավ չի մարդու համար։ Էլ եմ ասում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ասենք, դեկրետային արձակուրդ չկա։ Ասենք, դա սոցիալական երկիր չի, որ ասես, տենց ինչ-որ բան, մարդ ինչ-որ բան։ Եվրոպա, Միացյալ Նահանգներ։ Եվրոպա, տարբերությունը այդ, սպասեք այն հարցին չեմ պատասխանը, ինչ եք բան անում։ Ինչի է խնդիրը գալիս Իսրայել, ԱՄՆ, որոնք բան չեն ուզում անեն։ Գոյություն ունի այդ բաների մեջ կոնսերվատիվ զանգվածի մեջ գաղափար, որ գոյություն ունի ինչ որ հուդա քրիստոնեական կրոն։ Այդ ամենահեշտ կառավարման բանն է։ Իրանք տենց էլ ասում են հուդա քրիստոնեականը։ Հարմար է, որովհետև զգալի մասը այդ սպիտակ բողոքականների, ովքեր բանից շպրտվեցին, Եվրոպայից շպրտվեցին դեպի բան, իրանք տնդե ճնշվում էին
17-րդ դար, 18-րդ դար, 19-րդ դար ճնշված էին գնում էին այնտեղ, իրանք այդ տիպի պսիխոզի ենթարկված բողոքականներ էին։ Եվ ամենահարմար մոդելը, քանի որ առանձնապես բան չկար, գաղափարախոսությունը միակ հնարավորությունը դա աստվածաշունչն էր։ Իրանց միակ մոդելը էր, որ իրանք այդ բանի պես, հերյաների պես Եգիպտոսից գնացին, ու այս իրանց հողն է, իրանք այս հողը բան են արել։ Իրանք այդ մոդելի վրա կառուցել են կյանքը։ Մենք կապ չունեն հրեական այդ հուդայական բանի հետ։ Ուղղակի գաղափարախոսություն չի եղել, ինչ հարմար է եղել այդտեղից են վերցրել, այդ տենց է կառուցված, կեղծիքի վրա կառուցված, գաղափարախոսությունը միշտ է գրեթե կեղծիքի վրա կառուցվում, բայց սա նեգատիվ կեղծիք է։ Հիմա այս կեղծիքի վրա կառուցված, երբ որ դու իրանք բոլորը գիտեն թե դրա համար է այդ Իսրայելի իրանց բան պարտադիր չի մարդ հրեալնի, որ Իսրայելին ընդես սիրի։ Իրանց մոտ դրա վրա է հիմնված, այդ բաներից գալիս է, բողոքական թեմայով գալիս է։ Հիմա իրանց ներկայությամբ, որ Իսրայելին բան ես ասում, որ իրանց բան ասես։ Այս պատճառը, ինչու է ասենք, ընտրազանգված է, հիմնականում անգրագետ, որը որ տենց ոնց որոշել է տենց քվեարկի, իրանք քվեարկելու են միշտ տենց։ Հիմա ինչ վերաբերվում է Իսրայելին։ Իսրայել պետությունը հաջողությամբ ահռելի լոնքերով կրկնում է, բազմիցս ասել եմ, Երուսաղեմի թագավորության ճանապարհը ինքը ոչնչանալու է այս սխեմայով։ Բենյամին Նետանյահուն շատ փայլուն ուղղակի, ասենց ոնց որ վերցրել է 12-րդ դարի 11-րդ դարի այդ բաները, ասել է ինձ թարգմանեք, որտեվ իրան հասանելի լեզվով չի գրած ինքը տենց բան չի։ Ասել է ինչ վատ բան են արել, տասնապատիկը կանեմ։ Լրիվ նույն բանն է անում, լրիվ, ոնց որ անիծված են։ Սկսած նրանից, որ սուտ են խոսում այդ հողի պատկանելության մասին, որտեվ 1000 ներողություն նույն աստվածաշնչում գրված է, որ իրանք եսին որ մի ջանդամից եկել են, այդտեղ ով կա կոտորել են, իրանց հողերը վերցրել են, իրանց տները ապրել են, իրանց քաղաքները վերցրել են, եկել են ապրելու, այսինքն այդ իրանցը չի, իրանք եկվոր են, մոտավորապես սելջուկ են, որոնք մեծ տարածաշրջանում, կամ սլավոն են Բալկաններում, այսինքն իրանք կոտար են այդտեղի համար, այդ հլը մի կողմ, եղբայր, փաստաթղթեր կան, որ 1880-ականներին Ռոթշիլդների փողերով առաջի բնակավայրը ստեղծվել է ատենց, դուք դա չեք եղել։ Հիմա եկել ասում, այստեղ մենք միշտ եղել ենք, դուք դա միշտ չեք եղել, տղեկ։ Մանավանդ դուք, որ եկել եք, ասենք, Լեհաստանից, Ուկրաինայից, Բելարուսից, Լիտվայից, բանից։ Նույն Ռուսաստանից։ Ռուսաստանից վտարված եք դուք։ Ռուսաստանում կար չիրտա ասեդլստի։ Այդ որտեղից որ ներս հրեաներին թույլ չէր տրվում մտնել։ Ռուսաստանն էլ մեծ հաճույքով այդ պրոյեկտը իրականացնում էր, որ աներ իրանց, նույնիսկ Ռուսաստանի այդ տարածքից աներ։ Նշի Ռուսաստանի կայսերները չգիտեմ, տականքի մեկն էր Ալեքսանդր 3-րդ։ Սրիկա, բան չունեմ ասելու, սրիկա։ Շուտ պետք է սատկացնեին, դա ասենք չմեծանար։ Բայց սրիկա արել է մարդը։ Հիմա ասենք ինչի՞ է պետք է քողարկել։ Այն ինչ որ հենց հիմա անում է Իսրայելը, որ ասում է չի լինելու։ Տեսեք, գոյություն ունի հին ասացվածք։ Դու իհարկե կարող ես ասում քեզ վրա եկող գնացքի դեմը կանգնես ու ասես կանգնի։ Բայց հավանականությունը որ կանգնի այդ գնացքը շատ քիչ է։ Ինքը հիմա մնացել է բեն մենակ ու բանը մարազմի մեջ կորած Տրամպը, որը ունի դեմը ընտրություններ։ Որքան էլ դուք ինչ էլ ուզում եք անեք, այդ թեման դառնալու է բան, որովհետև ասենք ստացվում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ֆինանսավորում են ցեղասպանություն, էթնիկ զտում։ Ուղղակի ֆինանսավորում են ուղիղ։ Տրամպը կարող ասի լավ են անում, բայց ինքը մարազմացիկ է։ Տրամպը, ասենք, դա Խրուշովն է ու վերջի տարիների Բրեժնևը տենց որ նենց կոշիկով որ հանի սենց խփի բսեղանին բան ու տենց օխ բան այնշուս։ Վերջին թեման անպայման ուզում եմ Ուկրաինայի թեմային։ Ուկրաինայի թեման։ Ամենակարևորը Ուկրաինայի հետ կապված, որը որ մերոնք բաց են թողել, մեզ մոտ չգիտես ինչ չի պետք։ Տեսեք, դա համել հետաքրքիր է Ռուսաստանի հետ Հայաստանի հարաբերությունների հետ կապված, տենց ինչ-որ
էներգետիկ ոլորտը Ռուսաստանի ու ոչ միայն ճգնաժամի մեջ է, այլ մի խայտառակ ձև տեմպերով ոչնչացվում է։ Եթե ժամանակին շաբաթը 1 հատ էր նավթամշակող գործարան վնասվում, հիմա դուրս է եկել, չգիտեմ, գիշեր ամեն գիշեր 2 հատ հարված։ Տարբեր։ Այսինքն արդեն տալոններով էլ չեն կարողանալու ստանալ բենզին։ Ժողովուրդը տալոնների մասին է արդեն խոսում։ Ժողովրդին հա առաջի հերթին իհարկե կգնա այդտեղ, բայց դա կգնա, որովհետև իրականում բենզին կա, որ Դե պահում են երևի ճակատի համար։ Ոչ, բենզին կա, փող չկա։ Սովետական մեխանիզմն է աշխատում։ Ստեղծվում է, բացի նրանից, որ օբյեկտիվորեն են պակասում է, իրանք չեն կարողանում վերականգնեն, բայց գոյություն ունի կառավարության որոշում, Նովակը իրանց էներգետիկ բանի պատասխանատու փոխվարչապետը հրահանգ է իջեցել գինը չբարձրացնել։ Եթե դու սկսում ես հրահանգավորել, գինը թելադրում ես, ընդ որում իր արտադրությունն էլ այդ ապրանքի պակասումը, դու ստեղծում ես դեֆիցիտ։ Այն ինչ կոչվում է դեֆիցիտ, տակից։ Դոնեցկում, Լուգանսկում կա, բայց լիտրը հասնում մինչև 200 ռուբլի։ Ինչ որ չկա, որ գնաս ասես մի ցիստերն կա տան։ Ինչ որ պետք է կա, բայց քանի որ պետականորեն իջացված է, որ գինը պետք է չբարձրացնեք, ասենք, չգիտեմ, ես շատ քիչ եմ սովետը ես հիշում եմ տալոնները կարաքի, հիշում եմ, որ պիտի գնայի մամայի։ Ասում են չեք կա, չեք կերեք։ Հա, չեկերով։ Կարակ կա, կարակ կերեք, չեք կա, չեք կերեք։ Հա, ես հիշում եմ, գնում էի հերթ էի կանգնում բանի հետ, այդ նորմալ էր, իմ մանկությունը այդ տարիների հերթ կանգնելը, այդ բաներ, պրոցեդուր էր, ոչ պետք չէր զարում, մարդիկ հերթերում շփվում էին, հիշում եմ, տատիկի պապիկի հետ, մամայի պապայի մի քիչ իրան գործի էին, բայց տատիկների պապիկները գնում հերթ էի կանգնում։ Տալոնով բան կար, սուրճ, շաքար։ Լավ, դե կասեն պատերազմ է, տալոն է։ Հա, սովետի ժամանակ ոչ կա։ Բայց Թրամփը ասում է, ես էլ ծանոթացա դե Զելենսկու հետ հանդիպումից հետո Զելենսկին երևի գեղեցիկ եւ շատ ներկայացրել է Ռուսաստանի վիճակը եւ Թրամփը դուրս եկավ ասեց, ես տեսա, այս ինչ խայտառակ վիճակում է Ռուսաստանը, հուպտուր, Ուկրաինա։ Եկեք ես ասեմ, որ ես Տրամփին հավատում եմ շատ ավելի քիչ, քան Ալիևին։ Իսկ Ալիևին ես ընդհանրապես չեմ հավատում։ Ուղղակի Ալիևը ստեղել ուղեղ կա, իսկ Տրամփ մոտ ուղեղը չկա։ Ինքը ընտրվելուց առաջ 24 ժամում կասեցնում էր պատերազմը։ Ինքը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, կներեք, Ալբանիայի եւ Կամբոջայի միջև պատերազմը կասեցրեց, բայց մինչև հիմա չի հիշում ում անտուն է։ Նենց որ այն ինչ որ Տրամփը ասում է, great leader-ը դա լոբիստներն են արել։ Այդ լոբիստներն են արել, դա իսրայելական ձեռն է։ Իսրայելական լոբինգի ներկայացուցիչներն են արել, որ բանը Ալիևը Կուշները ընկերն է։ Այսինքն մեր համար խնդրեմը Տրամփի ադմինիստրացիային է, որ Կուշները եւ Ալիևը, Կուշները եւ Էրդողանի որդին լավ հարաբերություն է, Կուշները բանն է, փեսն է։ Տրամփի աղջկա ամուսինը, բան։ Այդ մեզ համար լուրջ խնդիր է իրականում։ Հայաստանի համար լրջագույն խնդիր է դա։ Ես դրա համար չեմ հավատում բանի ոնց էր Բայդենի տրասը կամ Տրամփի փակուղին։ Տենց է պետք հիմա դրան ասել։ Այս ամբողջ process-ը, որը որ կա, ինքը ինչ ասեմ, լարվածության աստիճանը ավելանա, ճիշտ է, այս ամեն ինչից հետո։ Լարվածության աստիճանը հիմա շատ բարձր է։ Առավել եւս ամեն մի Տրամփի հայտարարությունը, որը բերում է տատանումների, տրամադրությունների, հա, թե Ուկրաինայում, թե Ռուսաստանում, չնայած Ուկրաինայում արդեն գնալով ավելի քիչ են իրան վստահում ու հավատում։ Տրամփ օրինակ բանը, ասում է ես զենք կծախեմ Ուկրաինային, շատ լավ է։ Հիմա բանը անում, ասում է հուպտուր, է պարզակասի հուպտուր։ Ինքը չի մասնակցում ոչ մի կերպ։
Կա գնահատական, Ինքը որ դրանով վաճառում է։ այդ հայտարարությունով նա փաստորեն եվրոպացիների վրա է ուսերին է դնում։ Էդ եմ ասում, ինքը ընդհանրապես խաղաղության զենք է հաստատումը, վաճառում։ որը ստանձնել էր, որ ես պետք է անեմ։ Ոտ, հիմա այդ դրան եմ ուզում։ Ստացվում է, որ դա չի ասում ես այլևս ես չեմ անի։ Ասում է, հեսա լավ էլ կարող ես, հեսա Ռուսաստանը շատ թուլացել է Ուկրաինա, եվրոպացիների զենքով, եվրոպացիներ դե դուք զինեք, իսկ զենքը ձեռք եք բերում ինձանից։ Այդ Ինձանից ձեռք բերեք, զինեք Ուկրաինային, թող պատերազմը ավարտվի։ խնդիրը հետևը։ Չէ, երևի թե այդպիսի սխեմայի մասին Սխեման, քանի որ ինքը բան է վաճառական է։ Ինքը դախլ չի։ Ընդ որում անհաջող։ Մարդ կազինո է տակտվել, մի մոռաց։ 4 հատ կազինո է տակտվել։ Բանկրոտի է տարել, ոչ թե տակատվել, դարձել է բանկրոտ կազինո։ Հնարավոր չի։ Կազինո փողի ստանոք է։ Բանկրոտ։ Ինքը հիմա անում է շատ անբարոյական բան։ Ինքը հիմա Ամերիկային որպես գլխավոր միջազգային գլխավոր արբիտր խաղից հանում է, զրոյացնում է, վարկանիշը ուղղակի ոտի տակ է գցե, ոչ մեկ, ընդհանրապես ոչ մեկ Ամերիկային այլևս լուրջ չի ընդունում։ Չկա երկիր, որտեղ Ամերիկային լուրջ են ընդունում։ Չկա ուղղակի։ Հա, փող կթելու կովա, բանա, կարանք կթենք, կամ ասենք, լավ, նենց չանենք, որ գա եզա, ձեռնը մի կացին, հա, նենց չանենք գա այդ կացինով տա գլուխներից, բայց որ ասես մեկը հարգում, հա, չէ։ Չկա տենց մասին է խոսքը։ Հա, չկա տենց ման։ Լավ, հետ գանք։ Հիմա ինքը ինչ է անում։ Ինքը ասում է, դուք ինչ ուզում եք արեք, ես դες զենք կծախեմ։ Դուք շատ իրար սպանը, իր այս վերջի հայտարարությունը, ախր նրա մասին չի է, որ բան, ինքը ասում է ցույց է տալիս, ստորագրվում է, որ ինձ մեկ է դուք ինչքան իրար կսպանեք։ Դու կարաս հուպ տաս ու վերցնես, ակնհայտորեն ինքը չի ասում ես կգամ իմ հեղինակությամբ, իմ ուժով, կճնշեմ, կգցեմ պատժամիջոցների տակ, որին շնչելու տեղ չունենա, գա նստի ինքը սուսպուս այդ տարածքները տա։ Ինքը ասում է գնա հուպ տուր, սպանի։ Դե զուգահեռել այնուամենայնիվ ասում են նավթ մի գնեք Ռուսաստանից։ Այ ախպեր, ինչ կապ ունի նավթը այդտեղ։ Նավթը ինչա ոչ մի բան է, նավթի մասին Դե այդպես է հավասարակշռում իրավիճակը։ Դուք ասում եք սանկցիաներ չի առաջարկում, ասում է արի զենք գնենք, նա ասում է սանկցիան, բանը ներողություն։ Նավթը գնիր չի Ռուսաստանից։ կրակում։ Նավթը չի կրակում, ճիշտ է։ Նավթը չի կրակում։ Հենց հիմա Եվրոպական միությունը մտցրել է վերին շեմ $47։ ԱՄՆ-ն չի համաձայնվում այդ բանին գալ։ ԱՄՆ-ն շատ հանգիստ կարա ամբողջ ցուցակը ռուսական բանկերի, ամբողջ ցուցակը մեկ օրով տնի պատժամ, մեկ օրում տնի պատժամիջոցների տակ Ամերիկայի Միացյալ Նահանգները ցրել է այն վարչությունը, որը զբաղվում էր պատժամիջոցների վերահսկմամբ, իրականացման վերահսկմամբ։ Սուտ է խոսում այդ մառազմատիկը։ Այդ եմ ասում։ Խնդիրը նրանում չի նավթ, գազ, այդ սաղ սուտ է։ Դու կարաս նավթ գազ ծախես, պարտադիր չի։ Իրանին ինչ արեցին։ Եղբայր դու որ պետրիոտ տաս, գոնե մարդիկ չեն մեռնի։ Եթե դու ասում ես որ ծախեմ, հիմա այդ իրանց մոտ Պենտագոնում մի հատ Պենտագոնի բանի տեղակալ կա, մի անասունի մեկն է, դեգեներատ։ Դրան вообще մերածան է, թե շարժան, հիմա վաղը որ մեռնի, բան կանեն, կարելի է հրավառություն անել։ Այն որ ժամանակ առ ժամանակ կասեցնում է Ուկրաինային հասանելիք բաները, պետրիոտները։ Հարց, Ամերիկայի վրա ոչ մեկ չի հարձակվում, ոնց չի պատրաստվում հարձակվել։ Ասենք պետրիոտների չտրամադրելը կամ 4 հատիկ հրթիռ տրամադրելը ինչ է դառնում պատմություն։ Բացատրեմ, որ օրական Ուկրաինան ունի 40-ից 100 հատի կարիք, կախված քանի հատ Իսկանդերա գալիս։ Վերկանալ, ես ինչի եմ բանում, վերկանալ լացակումած ասել, այսօր էլի մարդ մահացավ, ոնց որ դու բան չի կրա, մազոխիստ չի, հրթիռ տվեք արա, հոպի հրթիռ տվեք,
դեբիլ եք, ինչ եք, Այսպիսով- ամեն օր ասում եք մեռնում է։ Եկեք փորձում ենք ամփոփել, որտեղ ժամանակը դուրս եկավ մեզ տրամադրված, ինչ է ստացվում։ Ստացվում է Թրամփի այս վերջին հայտարարությունները, որ եթե ՆԱՏՕ-ի երկրի ուրեմն երկնքում հայտնվի ռուսական որևիցե թռչող սարք խփեք, Ռուսաստանն էլ ասում է սա պատերազմ կլինի, եթե Թրամփը ասում է Ուկրաինա, դու կարող ես վերադարձնել հուպտուր Ուկրաինա Ռուսաստանի վրա, դա եւս կարող է վտանգահարույց լինել, այսինքն ավելի մեծ ցնցումների է բերում այն ամենը, ինչ արվեց Թրամփի կողմից, որպես պատերազմը կասեցնելու։ Հիշեցնեմ ձեզ փորձեր։ Բայդենի վերջի բոլորը որ հիշում են հույսով եմ ելը որ Բայդենի ադմինիստրացիայի գործողությունները 101-րդ դեսանտային դիվիզիան, ասենք 3 բանում, 3 շաբաթում տեղափոխեց բերեց Ռումինիա։ Հենց որ ռուսները ռումինական տարածքի կողքով սկսեցին թռնել։ Այսինքն եթե խոսքը գնում է նրա մասին, որ հենց որ հայտնվի խփեք, այդ տես չի արվում։ Այդ բանը ընդհանուր քանակը, ասենք 360-ը տեղ 35 ունես։ Հանդարտի Լեհաստանում ամեն օր բարձրացրու հոտ։ Տես չի արվում, դուք խփեք, չէ, պատասխանատու ես, քո բանն է, քո ոլորտն է։ Այսինքն դուք ուզում եք ասեք, եթե ուզում ես որպեսի չհայտնվեն ռուսական թռչող սարքերը այդ օդում, դու ձևը ունես։ Չէ, եթե ոչ ուզում ես միայն խփելով կարող ես կասեցնել այդ։ ընկալվես որպես Հավայի խոսացող բձուկ, այլ որ քեզ ինչ-որ մեկը շանտեղից բացի ուրիշ բանի տեղ դնի, դու հանում ես օդուժը, բերում ես Լեհաստանում ու Ռումինիայում կանգնացնում ես ու բերում ես նաև համապատասխան վառելիքաքսուկային նյութեր, որ 24/7 սահմանը հսկեն քո գործանիչները։ Այդ ժամանակ արդեն նոր կարող ես Եվրոպային ասես տղեկ ձեռեք առնում։ Հələ ասենք չգիտեմ, ոչ մի բան Ռուսաստանից մի առեք։ Թե չէ դու ասում ես Ռուսաստանից մի առեք, համել Չինաստանի վրա 100% բան մցրեք, տարիֆ մցրեք։ Այս աշխարհը գիտի որ քո տարիֆների պատճառով քո ժողովուրդն է հետո տարականի բդի համար ցելակցելու։ Դեղերն են մտցնում տարիֆի տակ, ասում են, եթե Միացյալ Նահանգներում չեն արտադրվում այդ դեղերը, դրանք հարկվելու են։ Հա, հրաշալի է, չէ, ես գիտեմ ինքը ինչ անում։ Հազար ու մի տենց խնդիրներ, բայց մենք խոսում էինք պատերազմի ավելի թեժացման, թե մարելու Իհարկե մասին։ թեժացման, չէ, իհարկե թեժացման։ Ես դրա համար եմ ասում ամբողջ քաղաքականությունը, որը վարում է Թրամփը եւ Թրամփը որպես իրականում Նետանյահուի խամաճիկ Ինչի համար է դա պետք Նետանյահուին, որպեսզի գործող կարգը քանդվի, իսկ գործող կարգերը քանդվում են մեծ պատերազմներից հետո համաշխարհային։ Խոսքը նրա մասին է, որ իրականում Նետանյահուի այդ հայտարարությունները, որ ուշադիր նայեք, Սինայով, բանով, Հորդանանով, Լիբանանով, Սիրիայի կտորով ինքը համարում է մեծ Իսրայել։ Իրանք գիտեն, որ ՄԱԿ-ը 44 թվականին ստեղծված ՄԱԿ-ը, որպեսզի զրոյացնի այդ որոշումները, Պաղեստինի ճանաչում բան, ինքը պետք է իրականացնի, վերաֆորմատավորել, ինքը պետք է համաշխարհային պատերազմ։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան։ Բայց չվախեք, մեր համար լավ է լինելու։ Մենք այդ կղզի Չէ, մենք այդ կղզին չենք։ Կղզին ենք։ Մենք Եվրոպայի անբաժանելի մաս ենք։ Անկախ նրանից Նիկոլ Փաշինյանը ինչ է մտածում, ինչքան է ուզում ստեղ ընդեղ գնա եւ այլն, նախկինները ինչ են ուզում, այդ տենց չի։ Մենք իհարկե կղզին ենք, բայց ուրիշ բանի պատճառով։ Այդ մասին էլ հաջորդ անգամ։ Այո, չվախեք։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն պարոն Սարգսյան, Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ, սոցիոլոգ վերլուծաբան Կարեն Սարգսյանն էր մեր զրուցակիցը, զրուցվար մեր Գայանե Առաքելյանը, բարին ընձեզ եւ լավ օր։